Հանանհոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն։ Մենք հիշենք Հիսուսի կյանքի դեպքերը։ Խաչի վրա մեռավ, երրորդ օրը հարություն առավ, մեկ շաբթի օրը հարություն առավ, մեկ շաբթին անվանեցին Տիրունական, այսինքն Աստվածային օր։ Դրանից հետո 40 օր շրջեց երկրի վրա, մարդկանց երևաց, սովորեցրեց բաներ, որոնք ավետարանում համարյա գրված չեն, բայց նրանց մտքի և սրտի մեջ տպավորվեցին այդ բաները, որ հետագայում սովորեցրին եկեղեցում։ Եվ համբարձումը սքանչելի էր, բոլորը ահ ու դողի մեջ էին, որտեղ տեսան, որ Հիսուսը այսպես կանգնած երկինք բարձացավ, եւ երկու մարդ կանգնեցին նրանց կողքը եւ ասեցին. «Ինչ չեք զարմացած երկինք նայում Հիսուսին»։ Նա որ գնաց, նույն ձևով գալու է։ Գալոց է նովին մարմնով, նույն մարմնով է գալու, բայց այս անգամ գալու է դատելու կենդանիներին ու մեռելներին եւ հաստատելու է մի թագավորություն, հավիտենական թագավորություն, որը վերջ պիտի չունենա։ Եվ ես համբարձումից ուղիղ 10 օր հետո այսօր եկեղեցին տոնում է հոգեգալուստը։ Սրա հունարեն անունը Պենտեկոստե, այսինքն 50-րդ օրը։ Սա հրեաների մոտ շատ հայտնի տոն էր։ Ես մի դեպք ուզում եմ իմ կյանքից պատմեմ։ Ուրեմն ես Մոսկվայի հյուրանոցներից մեկում պարկած եմ, նրանք մարդ եկավ, բարև ասեց, ասի բարև, ես ասեց հրեմ, լավ, ուրախ եմ, եկավ պարկեց կողքս, ասեց, գիտես, ես լսել եմ, որ դու ֆիզիկոս ես ու Ամերիկա ես ուզում գնաս, ասի տես նման բան, ասեց, դու եբրայերեն գիտես։ Չէ, ասի, ես եբրայերեն չգիտեմ։ Ասեց, ես գիտեմ, ես հրեա եմ։ Դու գիտես, որ ստատից եք Աստծոն համարում։ Ասի, ես մարդ ինչ գիտի, ես հավատում եմ էն էլ ստատից, ոչ էլ հարցը նման։ Դու մի ասա, ամեն ինչ գիտի։ Ասեց, գիտես, Աստվածաշնչի առաջին տողն էլ հենց ցույց է տալի, որ Աստված մի հատ չի։ Բա ինչ ասեցի, ասեց, գրածավ եբրայերենը աստվածներ, ասում է սկզբից աստվածները երկինքն ու երկիրը ստեղծեցին, հետո աստված ասեց թող լույս լինի, բան, ասենց պատմում է, ասեցի, ի՞նչ հետաքրքիրը, ասեցի, ի՞նչն է հետաքրքիր, ասի, բա մենք հենց դրան ենք հավատում, ի՞նչին, ասի, հավատում ենք, որ աստված մեկը և երեք անձով հայտնվում է, Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Իսկ մարդը չհայնացավ վրես։ Ինքը գիտի նախորոք, որ ես քրիստոնյա եմ, եկել է, որ ինձ անաստվածություն քարոզի, որ սուտը Աստված չկա, հին ուխտում էլ մի քանի հատ Աստվածները գրած, ես էլ դրա վրա ուրախանում եմ, ասում եմ, փառք ես Տեր Աստված, որ երեք Աստված է, բայց երեք անձը մեկ աստվածություն։ Ես ինչի եմ ես պատմում, որ մենք հստակ պատկերացնենք մի հատ աստված կա և արտահայտվում է երեք ձևով, Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Դուք գնացեք հոգեբաններին, գիտնականներին կամ չգիտեմ ում ուզում եք հարցրեք, անհնարը մարդը կարողանա խաչ հանելը հնարի։ Նայի մենք այսօր ինչ ենք ասում, հանունհոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Սի հնարովի բան չի, ես հավատում եմ, որ սա աստված հայտնությունն է, աստված, որ մեռելներից հարություն առավ, աշակերտներին ասեց, այս հենց աղոտ կանեք։ Ուրեմն այսօր եկեղեցին նշում է Սուրբ Հոգու գալստյան օրը, Սուրբ Հոգին միշտ եղել է, թե աշխարհում, թե աշխարհից դուրս, օրինակ տիեզերքում, հլա տիեզերքը չստեղծած Սուրբ Հոգին կար,
ասում է, եւ Աստված խոսեց ու ասեց, թող լույս լինի։ Ինչի խոսեց։ Ով լսեց իր խոսածածը։ Եթե իր խոսածածը ոչ ոք չկա, որ լսի, իզուր էլ խոսել է։ Աստված Հայրը, խոսքը, Հիսուսը, ըտեց է գրած, չէ՞, Հովանես սկզբին, սկզբից էր բանը, այսինքն խոսքը, եւ այդ խոսքը Աստված էր, մանե, երկու սկստանա, սա հետո ինչ, սա հինգ է ստացել։ Ուրեմն, սա շատ էական մի հատկանիշ է, որ մենք շատ լուրջ վերաբերվենք, եւ ասում է, ստեղծագործությունից առաջ Աստծո հոգին ջրերի վրա շարժվում էր, այսինքն Հայրը խոսեց խոսքը որդին, ի հայտ եկավ եւ Սուրբ Հոգին իրագործեց այդ խոսքը։ Սրանք մենք պատմում ենք գեղարվեստական զարդարելու համար այսօրվա խոսքը, բայց եկեղեցին մեզ ասում է, այտենց ավելի լավ է, դուք ավետարանը կարդաք, տեսնեք, թե ես ինչ եմ ասում։ Շատ հետաքրքիր է այսօրվա եկեղեցու ընթերցումը։ Ուրեմն, մենք ինչքան էլ խելացի բաներ ասենք, մեր խելքը շատ բան չի հասնում, բայց ինչ հասնում է պիտի ասենք, ինչ վերաբերվում է մեր հավատքի կյանքին պիտի անենք, ինչ վերաբերվում է մեր հավատքի մեջ եղած թերություններին ու սխալներին, մենք պիտի փոխվենք, որպեսզի տեղ տանք, հնարավորություն տանք Սուրբ Հոգուն մեր մեջ աշխատելու։ Ոնց որ այդ երգի մեջ ասում է, մեղքի բերած աղտեղությունը սրբի, որպեսզի Հոգին իմ մեջ կարողանա աշխատել, գործ կարակելոց առաջի գնում։ Առաջի պատմությունը արեցի ով Թեոփիլոս, այն ամեն բաների մասին, ինչ Հիսուսը սկսեց անել և սովորեցնել, մինչև այն օրը, երբ Սուրբ Հոգու միջոցով իր ընտրած առաքյալներին պատվեր տվեց ու համբարձվեց, որոնց նույնպես շատ անառարկելի ապացույցներով ինքը իրեն կենդանի ցույց տվեց իր չարչարանքներից հետո 40 օր նրանց երևալով ու Աստծո թագավորության մասին խոսելով, և միասին հավաքված ժամանակ նրանց պատվիրեց Երուսաղեմից չհեռանալ, այլ սպասել հոր խոստմանը, որի մասին ասաց նա ինձանից լսեցիք, թե հիրավի Հովանեսը ջրով մկրտեց, բայց դուք սրանից շատ օրեր չանցած Սուրբ Հոգիով պիտի մկրտվեք։ Ես ուզում եմ պատգամը մի հատ հասկանանք, Հիսուսի հրահանգը, ասում է, դուք սպասեք, ես չգիտեմ, դուք ում եք սպասե հեչ, օրինակ մենք մերոնց մերստեղ ներկաներից շատ շատերը սպասել են իրանց երեխեքին, որ բանակից կան, նամանավան վերջի ժոպեները, վերջի օրերը շատ դժվար է, մենք երբեմն գնում ենք ինքնաթիռով մեկին դիմավորելու, սպասում ենք, մեկ էլ այդ հաղորդավարն ասում է, ինքնաթիռը մի ժամ ուշացել է, մեծ մասը սիրով սպասում են, ինչ են անում սպասելուց, սպասելուց մտածում են այդ մարդու մասին, ասում են, ինչքան կոպիտ եմ վարվել հետը, ծիծաղելու բաներ պատմում, չենք ծիծաղում, լացելու բաներ էր ասում, խնդում ենք, մենք ինչ կոշտ ու կոպիտ մարդիկ ենք, ես սպասելը տենց եմ հասկանում, ինչ էին անում առաքյալները սպասելուց, նրանք աղոթում էին, որպեսի պատրաստ գտնվեն Հիսուսին Սուրբ Հոգուն դիմավորելու։ Այսօր մենք մի քիչ հետո աղոթա քարոզի կեսին աղոթ պիտի անենք, մենք ինչ պիտի անենք, որպեսի Աստծո Հոգին մեզ լսնի, մենք պիտի նրան սպասենք, մենք պիտի սպասելու ժամանակ սրբվենք, մաքրվենք, եթե հիմա ձերնից մեկ, որևէ մեկը ինչ-որ մեղքեր է հիշում, որ ինքը իրան արդարացրել է, թող անկեղծ սրտով մեղակա, թող ասի Տեր Իսուս, ողորմի ինձ մեղավորիս, ների իմ անշնորհք վերաբերմունքը,
կոշտու կոպիտ ընթացքը եւ այլն։ Եվ երբ նրանք միասին հավաքվել էին, հարցրին նրան ասելով. Տեր, դու այս անգամ պիտի վերականգնես Իսրայելի թագավորությունը։ Եվ ասաց նրանց. Ձեր գործը չէ իմանալ այն ժամերն ու ժամանակները, որ հայրը իր զորությամբ հաստատեց, բայց դուք զորություն պիտի ստանաք, երբ Սուրբ Հոգին ձեր վրա գա, եւ իմ վկաները պիտի լինեք, եւ Երուսաղեմում, ամբողջ Հրեաստանում, Սամարիայում, երկրի ամենահեռավոր վայրերում։ Եվ երբ այս բաները ասեց, մինչ նրանք դիտում էին, համբարձվեց եւ մի ամպ նրան ծածկեց նրանց աչքերից։ Եվ քանի դեռ ակնապիշ դեպի երկինք էին նայում, մինչ նրա վեր ելնելը, ահա սպիտակ զգեստներով երկու մարդ կանգնեցին նրանց կողքին, որ նաև ասացին, ով Գալիլեացի մարդիկ, ինչու եք կանգնած դեպի երկինք նայում, այս նույն Հիսուսը, որ ձեզանից երկինք վերցվեց, պիտի գա նույն ձևով, ինչպես տեսնում եք նրա երկիր գնալը։ Ապա Երուսաղեմ վերադարձան Ձիթենյաց կոչվող լեռից, որը Երուսաղեմին մոտ էր մի շաբաթ օրվա ճանապարհիչապ։ Եվ երբ քաղաքը մտան, ելան Վերնատունը, որտեղ բնակվում էին Պետրոսը, Հակոբոսը, Ֆիլիպոսը, Թովմասը, Հովանեսը, Անդրեասը, Բարթուղմիոսը, Մատթեոսը, Ալփիոսի որդի Հակոբոսը ու Սեմյոն նախանձահույսը, Հուդան Հակոբոսի եղբայրը։ Սրանք բոլորը միաբանությամբ շարունակ աղոթում էին եւ աղաչանք էին անում կանանց Հիսուսի մոր Մարիամի ու նրա եղբայրների հետ միասին։ Ինչ հետաքրքիր բան է։ Ոչ մտածել ես ինչա կատարվում։ 120 հոգի բարձրացել էին այդ Վերնատունը, ատեղ իրար հետ ապրում էին, աղոթում, Աստծուն կանչում, արի ով Սուրբ Հոգի։ Այսօր երկը շատ հետաքրքիր է, էլի, ասում է, հողմածավալ, համունման փչեց ու եկավ Սուրբ Հոգին։ Եվ երբ Պենտեկոստե օրը եկավ, բոլորը միաբան մեկտեղ էին, ու հանկարծ երկնքից մի ձայն եկավ, սաստիկ փչող քամու պես, եւ ամբողջ տունը, որտեղ նստած էին, լցրեց, եւ կրակի նման ող բաժանված լեզուներ երևացին նրանց, եւ նրանցից յուրաքանչյուրի վրա նստեցին, եւ նրանք բոլորը Սուրբ Հոգով լցվեցին, սկսեցին այլ լեզուներով խոսել, ինչպես Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ Երուսաղեմում երկնքի տակ եղող ամեն ազգից եկած հրյաներ կային, աստվածավախ մարդիկ։ Արդ երբ այս բոլորի սրանք լսեցին այս բազմությունը, մեկտեղ հավաքվեց, խիստ շփոթվեցին, որովհետև ամեն մարդ լսում էր նրանց իր իսկ լեզվով խոսելիս։ Բոլորը հիանում ու զարմանում էին միմյանց ասելով, միթե սրանք բոլորը, որ խոսում են, Գալիլեացիներ չեն, իսկ ինչու ենք մենք ամեն մեկս մեր լեզուն լսում, որով ծննդից խոսել ենք, Պարթևներ, մարեր, իլամացիներ, նրանք, որ բնակվում են միջագետքում, Հրեաստանում, Կապադովկիայում, Պոնտոսում, Ասիայում, Փրուգիայում, Պամփյուլայում, Եգիպտոսում, Կյուրենի մոտ, Լիբիայի կողմերում, նաև Հռոմից եկածներ, թե հրյա, թե հեթանոս դարձածներ, կրետացիներ, արաբներ, լսում ենք նրանց, որ մեր լեզուներով Աստծո մեծամեծ գործերի մասին են խոսում, բոլորը զարմանում ու տարակուսում էին միմյանց հարցնում, ինչ է սա նշանակում, ոմանք էլ ծաղրերով ասում էին, այս մարդիկ գինի են խմել։ Մենք ուզում ենք մի քանի բաներ խոսենք կոնկրետ, որպեսզի ձեր միտքը լրիվ պարզ լինի հասկանալու համար Աստծո փառքը։ Մենք տեսնում ենք, որ Պետրոսը վեր կացավ քարոզեց, եւ բազմությունը 120 հոգի չէ, 5000 հոգի
Սուրբ Հոգեով լցվեցին։ 3000 լցվեցին, հետո դառան 5000, հետո ամբողջ տիեզերքը լցվեց։ Սուրբ Հոգեով լցվելու երկու ձև կար։ Առաջինը, երբ որ առաքյալները խոսում էին, մարդիկ Սուրբ Հոգեով լցվում էին։ Երկրորդը գալիս էին, ձեռք էին դնում մարդկանց վրա, եւ այս մարդիկ Սուրբ Հոգեով լցվում էին։ Երրորդը տեսնում ենք, մարդիկ կային, որ մկրտված էին։ Երկու տեսակ մկրտված էին, ոմանք Սուրբ Երրորդության անունով դավանել էին ու մկրտվել, ոմանք Հովանես Մկրտչի մկրտությունով։ Եվ մենք տեսնում ենք, որ կային մարդիկ, ովքեր զղջացել էին, ապաշխարել էին, մկրտվել էին ու Սուրբ Հոգին չէին ստացել, մինչև Երուսաղեմից մարդիկ չեկան ու Սուրբ Հոգին չտվեցին։ Բայց մենք մի հատ վատ բան ենք տեսնում սրա հենց զուգահեռ։ Մենք տեսնում ենք, որ կախարդներ, մոգեր, սրանք առաքյալներին ասում էին, ձեզ առեք փող տանք, ընենց արեք, որ մենք էլ ձեռքներս դնենք, մարդիկ լեզուներ խոսեն։ Մենք տեսնում ենք եկեղեցին աճելու ու զարգանալու հետ շատ բացասական պրոցեսներ, ընթացքներ էին տեղի ունենում եկեղեցու մեջ։ Մենք ինչ տեսանք։ Մեր քույրերից մեկը 3 քարոզիչներ էին եկել, ես սրանց հետ հանդիպեցի, ես քրոջը ասի, ես սրանք թեթև սոլիկ մարդիկ են, որտեվ սուտ խոսեցին, ասի, եղբայր, սուտ ես ասում, ասմախի վատ է սուտը, բա ինչ է վատ չի, սուտը լավ է, գիտեք, ես անկեղծ ասեմ, մենք կարանք միամիտ սուտ խոսանք, բայց մտածված սուտ խոսած, մեկը քեզ հանդիմանի, հետո դու արդարացնես քո սուտը, շատ վատ բան է, մեր եղբայրակցությունում էլ մենք տեսնում ենք շատ-շատերը, որ խոստումներ են տալի, ես կանեմ, են կանեմ, հետո իրանց ուզած խոստումն են ուզում անեմ, ես էլ խայտառակություն է քրիստոնեության մեջ, վերջը, ես երեքը ես աղջկան մեզ գնալուց հետո համոզում են, ձեռքները դնում են սրա վրա, աղոթք են անում, ես խեղճ աղջիկը, մեր սիրելի քույրը, հիմա շատ ենք իրան սիրում, դևերի ոգիներով ալացում, շատ շատ, մեր եղվարդի խումբը սրան շատ սիրելուց վերցրեցին իրանց մեջ, մեկ ու կես տարի ամեն օր հավատացյալները հավաքվում աղոթք էին անում, մինչև այդ դևերից ազատվեց, ուրեմն եկեղեցի տարօրինակ փորձառություն ուներ, առաքյալները կամ առաքելական անձին ձեռքեր էին դնում, մարդիկ Սուրբ Հոգի էին ստանում, մեկ էլ այդ նույն լեզու խոսող մարդը ձեռքը դնում է, չարի ոգիներով են լեզում, սրանք հեքիաթներ չեն, անձամբ իմ տեսած բաներն են, կարող էինք համաչի պատմել, ես դրա համար այդ աղջկան չեմ հրավիրել, ուրեմն այս բարդությունները եկեղեցին 3 տեսակ բանով հաղթահարեց, 3 բան, որ թույլ չտվեց անձնավորությունը որևէ դեր կատարի, օրինակ, եթե պետք է ձեռքը դնի, որ ես Սուրբ Հոգի ստանամ, ես պիտի իմանամ, գոնե մի 40 օր այդ մարդը սուտ չի խոսե, 40 օր այդ մարդը ախմախ բաներ չի կերե, 40 օր մաքուր մի կյանքը ապրե եւ այլն, այ ոնց իմանամ, ատենց մենք կդառնանք միլիցիոներ, ոչ թե քրիստոնյա, ինչ արեց եկեղեցին, եկեղեցին կիրառեց 3 տարօրինակ բան, ինքը ասեց, այդ մարդը, ով պտի ձեզ հաղորդանի կամ մկրտի, հետո ձեռքը դնի, որ դուք Սուրբ Հոգեով լցնեք, այդ մարդում ես կձեռնադրեմ, հետո կուղարկեմ, չեմ թողի պատահական մարդ ձեռքը դնի ձեր գլխին, որ չիմանաք, թե ինչով լցվեցիք, ոնց որ այդ մեր եղվարդի քույրը։ Երկրորդը, եկեղեցին վախենալով, մեռունը սկսեց գործածել, մեռունը ինչ է, մեռունը ձեթը, հա եկեղեցին
շատ են քննադատել միջնադարում, որ ձիթապտղի յուղ չի վերցրել, բան ա վերցրել, ինչա։ Ասրակ յուղ ա վերցրել, ասել են ինչ ես անում դի ձիթա, ասեց եթե զորությունը յուղի մեջ ա, մենք իզուրել մեռոն ենք օգտագործում։ Զորությունը աղոտքի մեջ ա, որ այդ մեռոնը սրբացնում ա։ Կտավատի ձեթ են օգտագործել մերոնք, երկար տարիներ, որ առևտուրը լավ չի եղել։ Ուրեմն, ինչ են անում մեռոնը։ Մեռոնը հայ եկեղեցին հայտարարում ամբողջ աշխարհով մեկ, բոլոր հայերը աղոտք են անում, քրիստոնյաները, ինչ որ մի հատ ամանը աղոտք են անում, բան այդ յուղը սրբանում է, եւ այդ յուղը կսում են քոերեսին։ Ինչի՞, որ քսողը, քսողի անձը դառնա երկրորդական։ Երրորդ, ուրեմն եկեղեցին վախեցավ ամեն մեկը ձեռքը դնի ու աղոթի Սուրբ Հոգի ստանալու համար, օգտագործեց ծեսը։ Օրինակ, չեմ համ ուշադիր դարձրել եք, քահանան որ ձեռով ա մեզ օրհնում, երկու ձեռով էլ կարա օրհնի, բայց երկու ձեռներին ի՞նչ ա կսած, մեռոնն ա կսած։ Մենք կարող ա, այդքան էլ լավ քահանա չլնի, այդքան էլ լավ մարդ չլնի, կամ չգիտեմ ինչ, բայց ինքը քսում ա և օրհնում ա ծեսը, ծեսի միջոցով, օրինակ ասում ա, Աստված օրհնի, ես չէ ասում ա, Աստված թող օրհնի, շատ լուրջ հարց ա, օրինակ մենք որ քահանային տեսնում ենք, ասում ենք, օրհնեցեք Տեր Հայր, չէ, հա ասում ա, Աստված օրհնի, այսինքն ինքը իր ձեռքը կարա երկարի, բայց այդ ձեռքի միջոցով ուրիշ մեկն ա, որ օրհնում ա։ Սրանք էական բաներ են, եւ ես շատ կուզեմ, որ մենք զգուշ մնանք տգիտությունից ու ծայրահեղությունից։ Սուրբ Հոգին շատ հետաքրքիր մի հատ միջնորդ ունի։ Ասում է Սուրբ Հոգին, որ գա ձեր մեջ, ձեզ կսովորեցնի։ Մենք այնքան նույն բանը կարանք մարդկանց սովորեցնենք, ուղեղները լվանք, բայց Աստված, Աստծո խոսքն ասում է, սովորեցնողը, ուսուցանողը Սուրբ Հոգի Աստվածն է, որ գալիս է մեր սրտի մեջ ու մեզ սովորեցնում է։ Հետո ասում է, Սուրբ Հոգին ձեզ կհիշեցնի։ Մենք այնքան ենք ուզում հիշենք, չենք կարողանում, բայց Սուրբ Հոգու գործն է, մենք Սուրբ Հոգու գործը չանենք, թողենք, թող Աստված այդ գործը անի։ Հետո դրա ապացույցը մեր մեջ Սուրբ Հոգու խաղաղությունն է, Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վերա։ Չգիտեմ ձերնից մեկը կա, որ արդեն սրբազանի մեր տպած հոգևոր մտորումներ գիրքը կարդացել է, թե չէ, այդտեղից մի բան եմ ուզում ձեզ պատմեմ։ Ուրեմն, Աստված ունի հրամաններ, օրինակ հրամաններից մեկը կամ երկուսը պատմեմ, օրինակ Աստված ասում ա, սուրբ եղեք, Աստված չի ասում, ուզում եք եղեք, ուզում եք չէ, հրաման ասել, չեմ ամ, դուք քանի օքեք բանակում ծառա է, բանակումը տենց տզվսը չկա, հենց հրամանը չես ենթարկում կամ բանտ են տանում, պատերազմի ժամանակ կամ էլ գնդակահարում են, բոլորի դիմաց, ինչի համար, որտև քո անհնազանդությունը կարող էր մյուսին օրինակ լինի, վախից տենց հրամանատարը խփում ա, ուղակի կրակում սպանում ա։ Հրամանատարը մեր համար Հիսուսը, թե չէ, իհարկե հրամանատարը։ Ուրեմն մենք երկու գործ պիանենք, առաջինը պտի սուրբ լնենք, երկրորդը պտի Սուրբ Հոգիով լցվենք, սա հրաման ա։ Հիմա այս հրամանը մենք վերցրեցինք, հիմա ուրիշ մի բան էլ կա, հրամանը նաև ուրիշ բան, ասում ա, Սուրբ Հոգին մի մարեք, մի հանգցրեք, մի քչացրեք ձեր անիմաստ վարքով։ Հետո մի խոստում էլ կա, Հովհաննու ավետարանի 14-րդ գլխում մի սքանչելի խոստում կա, ասում ա, իմ կամքի համեմատ, ինչ խնդրեք անելու եմ, որպեսի Հայրը ձեր մեջ փառավորվի։ Ուրեմն, եթե ես աղոտք եմ կանգնել, ասում եմ, Տեր Հիսուս Քրիստոս, ինչ կլնի խնդրում եմ,
աղաչում եմ, պաղատում եմ, ինձ լցրու Սուրբ Հոգիով, ուրեմն ինքը պիտի լցնի։ Ճիշտ է։ Ինչի համար, որտեղ իր կամքի համեմատ է, ինքնա հրամայ է, որ ես լցվեմ։ Ուրեմն այս երկուսը, երբ որ մենք միացնում ենք, սա հին եկեղեցական սովորություն է եղել, մենք ստացվում ենք մի գեղեցիկ վիճակ, մենք լցվում ենք Սուրբ Հոգով։ Սուրբ Հոգին ուրիշ անուն է, օրինակ կոչվում է որդեգրման Հոգի, օրինակ ես չեմ ուզում այդպես բան ասեմ, բայց ոնց եղավ, ես Աստղիկի Գառնիկի տղեն եմ, հետո մի օր 1976 թվականին գնացի եղբայրակցության Օղոթողի ժողովին ու որդեգրվեցի Աստծո անունով, ես դարձա, ստացա որդեգրման Հոգի, սա շատ լուրջ հարց է, երբ որ տուն եկա, ճանապարհին ասի, ես մեր տանը Հիսուսից չեմ խոսի, մինչև սովորեմ, որն է ճիշտ խոսելը, բայց մտա տուն, թե չես սա տեսան, ես ուրիշ մարդ եմ, ես ուրիշի երեխա եմ, Աստծո զավակ եմ, այդ աչկերիցս երևում էր, ինձ նայում Հիսուսին էին տենը, այդ ժամանակ ես լավ տղա է, հիմա մի քիչ դմբոյացել եմ, եվ այդ ժամանակ մարդիկ սկսեցի կարչել, ինչ ա եղել քեզ, ով ես դու, դու այն առաջվա Համլետը չես, ես ստացել էի Աստծո Հոգին, որի անունը կոչվում է որդեգրման Հոգին, ինչ ա ասում Աստվածաշունչը, ասում Աստծո Հոգին գալիս է մեր մեջ, մեր հոգուն, մարդու հոգուն, վկայում է, որ մենք Աստծո զավակներ ենք, փառք Աստծո, ինչ սիրուն է, Աստծո Հոգին վկայում է մեր մարդկային հոգուն, թե մենք Աստծո զավակներ ենք, բայց սա մի ավելի բարդ տեղ է տանում մեզ, ասում է, եթե դու Աստծո զավակ ես, ուրեմն Քրիստոսին ժառանգակից ես, Քրիստոսը ի՞նչ ունի ես աշխարհում, թագավորություն, չէ, Աստծո թագավորությունը, Աստված ասում է, դու այդ թագավորության ժառանգակից ես, այսինքն ի՞նչ տալու եմ Քրիստոսին, դու էլ ես ստանալու, սա շատ կարևոր բան է մեր ապրելի կյանքի մեջ, բայց ստեղ մի հատ բան ասում, ասում է, դուք անկեղծ սրտով կարանք այդ ժառանգակիցը լնեք, մի պայման, եթե դուք նրա չարչարանքներին մասնակից լինեք, հետաքրքիր բան է, մի քիչ էլ առաջ գնանք, մենք շատ զգուշ մնանք ես նախազգուշական բաներից, որ ասեցի, և կարողանանք շատ հանդարտ մեր քրիստոնեական կյանքը ապրենք, ինչ ա նշանակում հանդարտ ապրենք, ես վերջերս հնդկական կինո ենք նայում, սյուժեն կարա ծիծաղելի լինի, մի քիչ արհեստական կամ կարա 10-20 պատմություն վերած կպցրած լինեն իրար, բայց շատ մի բան տեսա, մեկը խոսելուց առաջ մտածում է ինչ խոսի, մենք խոսում ենք, հետո ասում ենք, իզուր ես բաներն ասեցի, կամ իզուր չասեցի, կամ ես արի են արի, և սա շատ վատ նշանը, դա քրիստոնյային ոչ վայել արարքը, երբ որ մենք խոսում ենք, խոսք ենք տալի, մարդիկ ստորագրում են, հետո ասում ենք, կլնի սենց անեմ, եսի սենց չանեմ, այմ էր նոր բախոսել ենք, ստորագրել ես, մարդ ես, մարդ հլնելուց բացի Աստծո որդի ես, տեսեք ինչքան ենք մենք մարում պչասնում Սուրբ Հոգին, մի դեպք ուզում եմ ձեզ պատմել, ես դեց չեմ կար ասեմ թիվը որներ, վերջը, նոր ենք ամուսնացե, կարծեմ թե 80 թիվներ, մեզ բերեցիր հսկա թվով,
10,000 թերթիկներ տվեցին ադրբեջանցիներին լեզվով։ Ես ասի, չեմ ուզում ադրբեջանցիները դարձի գան, թող դժուխ գրան սաղ։ Ես Ջիման ասեց, այ տղա, որ դու խելար չես, Աստված քեզ ասում ա գնա Բաքու, եթե բան ես ասում, արի իրար հետ գնա, վեր կացան, գնացինք։ Ինքնաթիռ նստեցինք, չեմ անպատմել եմ թե չէ, ես ինքնաթիռում շատ վերջն էինք նստել, որտեղ հենց ամենամոտ եղած տոմս առանք գնացինք հենց։ Մեկ էլ ես աչքս ոնց որ սենց դուրս ա գալի, ես տենց բան չեմ զգացել, 70 տարեկան եմ, աչքս սենց դուրս ա գալի, ինչ որ մի հատ ուժ կա, այդ ուժը սենց սխմում ակայի աչքիս մեջ, աչքս դուրս ա գալի, պենց անասնական ցավեր եմ ուզում, ասի, երեխեք ասի, ես մեռնում եմ, ինչ եղե, լավ ես, տեսքդ լավ է, ասի, աչքերս ա դուրս գալի, ասի, ոչինչ, հեսա աղոտք անենք, աղոտք ենք անում, ինչի համար գիտեք, որտեղ մենք ուզում ենք Աստծո կամքը կատարենք, մենք հակառակորդ ունենք, այս հակառակորդը հարձակվել էր մեր վրա, ինչ ասեմ, կարճ կապեմ, այս թերթիկները բաժանեցինք, ամենաշատը բաժանեցինք Բաքվի կենտրոնական շուկայում, ես չեմ մոռանում, ուրեմն մենք տղամարդ տղա ենք անգնել էինք, կնանիք բաժանում էին, յանի մենք ավետարանի չենք էլի, մեկ էլ ես մի հատ մարդ կանգնեց այդ վաճառասեղանին, բարձր գոռալ են ասում էր, աղջիկներ, ես ձեր ցավը տանեմ, ես ճիշտ լավ գիրք եք տվել, բան, այնպես խոսում են, մենք հոգեկան մեծ բավականություն ստացանք, բայց տեսանք, որ եթե դու Աստծո կամքն ես կատարում և Սուրբ Հոգուն ես լսում, մեծ հակառակություն կա, թշնամի կա, որ կարող է հարձակվի ձեր վրա, ուրեմն չլինի այս հարձակումները մենք բնութագրենք որպես մեզ վատ բան ա եղել, ոչ, սրանք լավ բաներ են, ավարտելով ուզում եմ մի բան զգուշացնեմ բոլորիս, սիրելի եղբայրներ և քույրեր, մենք ձեզ ուղակի աղաչում ենք Քրիստոսով, հեռու մնացեք մեղքից, մեղքեք գործեք, ապաշխարեք, խոստովանեք, երեք եղբայրակցությունը, ահագին մարդ մի 10 հոգի հավաքվել ենք մեր եղբայրներից մեկին Քարոզիչ, ուզում ենք համոզենք, որ ինքը պղծությունները արել, մեղքերը գործել չկարացին տպել, ես ինչ է, ես չեմ ավատում եսի Սուրբ Հոգու ներկայությունը, մենք վրանդել ենք Սուրբ Հոգին, մենք մեր մեջից հեռացրել ենք Աստծո Հոգին, ինչ է, ինչի Սուրբ Հոգու հիմնական գործը, ինչ է, նա պիտի մեզ հանդիմանի մեղքի համար, ես ոնց է, ես ձեռքս գցում եմ իմը չեղած բանը, որ գողանամ, Սուրբ Հոգին չի ասում, Համլետ մի արա, այդ ինչ ես անում, դու Սուրբ Հոգին մարում ես, Տերը մեր զգուշությամբ հոգևոր կյանքը ապրելու և են տեղերն էլ, որ պտի համարձակը լենք, համարձակ ընթանալու Տերը մեզ շնորհ ու ողորմություն անի ամենը։